Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի ստանաք ավելի արագ տեղեկատվություն։ Այսօր մենք կզրուցենք Եվրոպայում տեղի ունեցող դեպքերի մասին և կզրուցենք պատմության էջերի իրական փաստերի մասին, որոնք ինչպես են խեղաթուրվում ժամանակի ընթացքում։ Նախ ասեմ ձեզ, որ ինչ է կատարվում Ուկրաինայի տարածաշրջանում, ընդհանուր առմամբ ոչինչ, ընդհանուր առմամբ դեռ գնում է բանակցություններ, մեկը մյուսի հանդեպ փոխադարձ մեղադրանքներ, Մակրոնն այսօր գնացել հանդիպման, մի քանի ժամից հանդիպումը կավարտվի, բայց ըստ շատ վերլուծաբանների և հենց ֆրանսիացի ասում են, որ սա ոչինչ չի, ուղղակի Մակրոնի կողմից սա ինչ-որ քայլ է, որ ցույց տա, որ ինքը գալիք նախագահական ընտրություններին, զբաղեցնում է Մերկելը գնաց, զբաղեցնում է Եվրոպայում առաջատարի դերը։ Իհարկե, սա սրա մեջ կա նաև ճշմարտություն։ Ոչ մեկ չի կարող ասել իրականում բանակցությունների ընթացքում։ Ինչ են խոսում, սա ուղղակի վարկածներից մեկն է, որ քաղաքական գործիչները ներկայացնում են ըստ իրենց կուսակցության կամ ըստ իրենց ցանկության։ Մակրոնը Ռուսաստանից հետո գնալու է Կիև, հետո ԱՄՆ հանդիպման, մի խոսքով նրան հաջորդում է Շոլցը։ Սա ամբողջը կատարվում է նրա համար, որ ընդհանուր տեսնեն, որ հետագայում, ասենք, պատերազմի գոյության դեպքում, որ պատերազմ առաջանա, չասեմ, որ ասենք մենք ոչինչ չենք փորձել, մենք միայն Ռուսաստանին լարել ենք պատերազմի, մենք հակ ամեն ինչ փակել ենք, ստիպված պատերազմ եղավ։ Սա իրական նպատակն է։ Այսինքն քաղաքականության մեջ կա այսպիսի բան, անընդհատ իրենք ցույց են տալիս, չէ՞, որ այո, մենք պատրաստ ենք բանակցության, մենք պատրաստ ենք բանակցության, բայց հո Պուտինը այսպես հանգիստ չի գնալու պատերազմական իրավիճակից, այդքան զորք է կենտրոնացրել։ Եվ բացի դրանից ռուսական զորքերի քանակը դեռ Բելոռուսում այնքան շատ չեն, որ կարողանան որևէ ռազմական գործողություն անել։ Նա դեռ Բելոռուսը ուղարկում բավական քանակությամբ զորքեր։ Եվ ըստ տեղական տվյալների նրանք սպասում են, որ ոչ թե տաքանա, այլ ընդհակառակը սառի գետերը կամ ճանապարհները, որի վրով ռազմական տեխնիկան ավելի արագ կտեղափոխվի, քան թե երբ որ դառնա արդեն ցեղ դժվար անցանելի կլինի։ Սրա հետ մեկտեղ ասում էին միայն Անգլիան է զորքեր ուղարկել մերձ Բալթիկա, բայց այսօր ես տեսա, որ ֆրանսիական զորքերն էլ են այնտեղ զորավարժություն անում, և հենց այն զորքերը, որոնք գտնվում են Աֆրիկայում, այսինքն ֆրանսիական լեգիոներներն են, իրենց էմբլեմից ես ճանաչեցի, որ եւ նրանք ասացին, որ սա մեր համար շատ օրիգինալ է, որտեղ մենք միշտ պայքարել ենք Աֆրիկայում, Մալիում, Նիգերում եւ այլ տարածաշրջաններում Աֆրիկա, ընդդեմ տերրորիստական խմբերի կամ ընդդեմ վարչակարգերի, որոնց դեմ հեղաշրջում է լինում հեղափոխություն զինված, մեր սա առաջին դեպքն է, որ մենք ձմռան պայմաններում կարողանում ենք մանյովրել, որը մեզ ցույց է տալիս, որ ինչքան դժվար է ձմեռ ժամանակ կատարել ռազմական գործողություններ։ Ինչևէ, այս ամբողջից կախված է հետևյալ դեպքերը, թե ինչ կարող է լինել հետագայում, բայց բոլորը սպասում են, որ Պուտինը անպայման պետք է հարվածի, ինչպես ԱՄՆ-ն է ասում, կարող է հարվածի այսօր, կարող է վաղը, 10 օրից 15 օրից, չգիտենք, բայց որ լինելու է հարցակում, սա միանշանակ, որտեղ դրանով Պուտինը կփոխի իր դեմքը, գոնե մի փոքր կբացի առանց այն էլ այսքան լարված իրավիճակում, որը տեղի ունեն ոչ միայն Ուկրաինայի շրջանում 3 ամիս է լարված աշխարհում, ինչպես նաև Ռուսաստանի ներսում։ Իսկ շատ հետաքրքիր համեմատականներ են վերել և ասում են, որ ասենք թե երբ որ սկսվում է լարվել, սկզբում ուժի ցուցադրում է կատարվում, ինչպես առաջին համաշխարհային ժամանակ ուժի ցուցադրում էր կատարում, բայց ում ներվել առաջինը տեղի տվեց, նա սկսեց պատերազմը և հետո կանգնեցնելը դժվար էր։ Սա հիմա նույնը կարծես թե կատարվում է ամբողջ Ուկրաինայի հարցով։ Իսկ ինչի Ուկրաինան այդքան գնահատվում է, ես միշտ ասել եմ ու կասեմ, նախ Ա Եվրոպայի ամենամեծ երկիրն է, Բ Եվրոպայի ամենաբարենպաստ գյուղատնտեսական հողով եւ այլ երկիրն է, հիշեցնեմ, որ երբ որ Հիտլերյան Գերմանիան գրավեց Վիննիցայից, նրանք վագոններով հող էին տեղափոխում Գերմանիա հող, եւ դրա համար Ուկրաինային տիրելը եւ երկրորդը Մոսկվայի քթի տակ է։ Ուկրաինային տիրելը սա ամենակարևոր դիրքերից մեկն է։
Շարունակեմ լուրերը եւ ասեմ, որ Ռուսաստանում կատարվում է մի քանի գործողություն, այսինքն Պուտին ինչպես միշտ իր սիստեմով կատարում է մի քանի գործողություն, այսինքն եթե չստացվի ուկրաինական ավանտյուրան, սկսվի ներսում չեչենական ավանտյուրը, եթե չեչենականը չստացվի ուրիշ ավանտյուրը, եւ հենց սրա դեմ է, որ այսօրվա դարը Փարք Աստծո վարկյանական է լուրը հասնում 0.1 վարկյանում. Ռուսաստանում լրագրողների խումբը ընկել է Իլիա Յաշինի գլխավորությամբ, ստորագրակ հավաք են վերցնում, որպիսի Կադիրովը հրաժարական տա։ Իհարկե միամտություն է ասել, որ ստորագրությամբ պետք է Կադիրովը հրաժարական տա, բայց այս պայի դրությամբ նրան եւ հարց են տալիս՝ դուք չեք վախենում։ Իհարկե ասում ես, որ հիմա չեմ չվախենամ, բայց երկիրը վերածել ոչ թե Չեչնիայից Չեչնիայի բերդի, սա անթույլատրելի։ Եթե առաջ նա ասում էր Չեչնիայի տարածքում պետք է անեմ ինչ որ պետք է, հիմա արդեն Ռուսաստանի տարածքում հանգիստ է անում, ինչ որ ուզում է, ում ուզում բռնում է, ում ուզում տանում կախում են, կրխատում եւ այլն։ Եվ մենք թույլ չենք տա, ի՞նչ տարբերություն այսօր մանան թե հետո։ Իսկ եթե մենակ ես պայքարեմ, ինչպես պայքարում են Չեչեն, ասենք մարդիկ, մարդկանց տանջանքների դեմ հատուկ խումբը, նրանք մի քանի օքեյ, նրանց ձերբակալելը հեշտ է։ Իսկ եթե պայքարենք բոլորով, ինչքան շատանանք, այնքան դժվար կլինի։ Եվ ընդամենը 1.5 ժամվա ընթացքում նրա այդ ամբողջ գործողությունը ընդամենը հավաքել է 32,000 արդեն ստորագրություն, դա 1.5 ժամում։ Եվ նա ասում է, եթե մենք հասնենք 100,000-ների, բնականաբար ավելի դժվար կլինի, որտեղ ում բռնեն, քանի որ հայտարարել էր, չէ, Կադիրովը, որ ով թարգմանի ռուսերեն կամ որևէ բան տպի իրենց մասին, բոլոր լրագրողներին կգրխատեն։ Սա հենց դրա դեմ է։ Այսինքն Ռուսաստանում հասունացող եւս մի տարբերակ գոյություն ունի, որով Ռուսաստանի ներսում կհասունանա հենց տեղական ընդդիմություն առանց որևէ դրսի ուժերի օգնության, թե հետո դրսի ուժերը կօգնեն նրանց երկրում որևէ բան փոխելու։ Սա արդեն հարցի մյուս կողմն է, իսկ քանի որ սա ուղղակի լրագրողական խումբ է, դժվար թե լրագրողական խումբը կարողանա հասնել այդպիսի բանի ընդհանրի ստորագրությունների միջոցով։ Իհարկե, ինչպես կասեր հայտնի ճպճվան թլիկ առաջնորդը 1.5 մետրանոց, որը քանդեց աշխարհը Լենինը, կայծից ոչ կբռնկվի։ Իհարկե, այսպիսի բաներ շատ է լինում, որ կայծից ոչ կբռնկվում։ Հիմա ես կշարունակեմ նաև մեկ այլ լուր, որ Ուկրաինայի ներսում պատրաստվում է հեղաշրջում, հենց հեղաշրջում ռուսների կողմից, քանի որ Ռուսաստանում փորձում են կազմել այլընտրանքային կառավարություն Ուկրաինայի համար, որ իբր թե Դեզելինսկին իրենց մարդը, մենք գիտենք, ինչ որ Հայաստանում ոչ Քոչարյաններ, Ամերիկայի մարդը ոչ Սերժը, ոչ է Նիկոլը, բոլորը ռուսինն են, բայց իբր հեղաշրջում այն նույն իրավիճակը փորձում են պատրաստել Ուկրաինայում, որպեսզի կարողանան իբր թե նոր ուժ է եկել եւ այլն կփոփոխվի ինչ որ իրավիճակներ։ Ուկրաինայի այն դեպուտատները, որոնք պարտիա ռեգիոններից փախել էին Ռուսաստան, պրոռուսական, նրանցից փորձում է ստեղծել այլ կառավարություն, իդեպ հիշատակել եմ ես նաև Մուրայևի անունը, որը գտնվում է Ուկրաինայում եւ ըստ երևույթին նա համարվում է գլխավոր առանցքային գործիչներից մեկը։ Այս ամբողջ խառը իրավիճակի վրա նաև կա մի հետաքրքիր փաստ. Գերմանիան եւ կրկին անգամ սանկցիա է դրել Ուկրաինային ցանկացած տեսակի զենքի վաճառքի վրա։ Ինչով է բացատրվում սա։ Ես մի քանի անգամ ասել եմ, որ բացատրվում է Ուկրաինայում շատ ռուսական ենթակայության ազգային անվտանգության աշխատողների եւ զինվորականների մեջ ռուսների ենթակայության շատ մարդկանցով, բայց Գերմանիան արգելում է ոչ միայն իր տարածքից, նաեւ արգելում է եվրոպայան երկրներից, որոնք ձեռք են բերել ռուսական, գերմանական զենք։ Ուկրաինան վրդովված է, նրան ցույց է, նա ուզում է հասկանալ, թե պայս մենակ եմ եւ այլն, բայց այսպիսի բան չկա։ Իրականում գոյություն ունի շահեր, հարգելի ներս, ինչպես Ֆրանսիայում, այնպես էլ Գերմանիայում գոյություն ունի շահեր, ոչ թե նրանք, որ ռուսի կողմ են, այլ նրանք, որ չեն ուզում հիմնականում շատ մեծ հետևանք ստանա, որից հետո իրենք պետք է պատասխան տան։ Հասկանում եք, չէ՞, այս խառը վիճակում բռնեն շատ զենք ուղարկեն եւ վերջապես չմոռանանք, որ ԱՄՆ-ն էլ վերջի զենքերը չի ուղարկել։ Զենքեր ուղարկեն, հետո հեղաշրջում լինի Ուկրաինայի ներսից, ինչպես Հայաստանն նրանք ունեն արդեն փաստը, ինչպես Հայաստանում իբր թե արևմտյան իշխանությունը անցնում, իրականում ռուսականը եւ ամբողջ զենքերի գաղտնիքը մնա ռուսների մոտ։ Իմիջայլոց տարբերության համար ասեմ, որ ասենք, եթե ռուսական զենքը նոր չի նշանակում նորագույն, այսինքն հասկանալի է, չէ՞, եթե զենքը նոր է արտադրված հին մոդիֆիկացիայով, սա չի նշանակում, որ ինքը նոր սերնդի զենքեր են, իսկ Ռուսաստանը ունի հիմնականում նոր
զենքեր, ոչ թե նոր սերնդի։ Պատերազմի դեպքում ԱՄՆ-ի եւ Եվրոպայի տված օգնությունը շատ չնչին է, ասեմ ձեզ, չնչին։ Ուղղակի սա կարող է բերել նույնիսկ ցավականեն ուկրաինացի գեներալներ, սա կարող է բերել ուղղակի Ռուսաստանում մարդկային ուժի, ասենք զինվորների քանակական ավելի շատ մահանալու։ Այսինքն եթե այդ զենքը չտային, ընդունենք, չտային, ասենք հարցակման դեպքում ընդունենք մահանալու էր 50,000 օրինակի համար, ռուս զինվոր հիմա կմահանա ասենք 60 կամ 70,000, ընդամենը դա, տարբերությունը դա է տված զենքերի։ Եվ հաջորդը, ինչպես հաստատում են հենց ուկրաինացի գեներալներն, Ուկրաինան ընդհանրապես օթային պաշտպանություն չունի, այսինքն նա ոչ թե հակաօթային, օթային ոչինչ չունի, նրա ինքնաթիռները շատ հին են եւ քանակով եւ իրենց որակական աստիճաններով ամեն ինչ է զիջում են ռուսականին։ Այսինքն օթոն Ռուսաստանը հաղթած էլ չեմ ասում ցամաքը եւ ծովը։ Սա բնական է, աշխարհի հզորագույն երկրի հետ Ուկրաինան չի կարող պատերազմ վարել, բայց քանի որ հարվածի տակ ընկած երկրները հիմնական մերձ Բալթյան են եւ Լեհաստան են, նրանք ավելի ակտիվ են պայքարում, որպեսզի ռուսի ոտ հետ չկա, եւ դրա համար է որ ամերիկյան զորքերը եւ ամերիկան շնորհակալություն է հայտնում հենց Լեհաստանին, որպես իրեն լավագույն ջատագով, իրեն օգնող ամերիկյան գաղափարների մղող, որ Ռուսաստանը 1 մմ առաջ չկա։ Իսկ Լուկաշենկոն հերթական անգամ սկսել է իր պոչի շուրջ վազող շանխաղը, այսինքն մեկ Պուտինի կողմ է, մեկ դեմ, նա այսօր սկսել է դժգոհել, որ Ռուսաստանի խաթեր իրեն միջազգային գնով են տալիս նավթը, եւ ինչպես նշում էին Ռուսբալթը, Ալիևին ասել է գոնե մի երկու տանկեր նվեր ուղարկի էլ ինձ նավթ։ Ալիևն է ուրախացել, որ իրենից բան են խնդրում, էլ չգիտի որ սա են խաղի ձևն է, որ պիտի իբր թե եթե քեզանից չառնեմ, սա նշանակում է Պուտին, եթե դու ինձ տանկ գնով 10 կրկին անգամ նավթը միջազգային, ես կփորձեմ ուրիշից առնեմ, բայց ասում եմ ոնց են վերելու, Ադրբեջան դու Ուկրաինայի հետ լավ ես, ճշնամական Ուկրաինայի տարածքով էլ չեմ կարող անցկացնել Բելարուս։ Այսինքն սա վկայեց այն փաստը, որ ինքը իր համար փոսը փորեց այլ ընտրանք չունենալու համար, թե ինչպես եղավ որ Լուկաշենկոն փորձում էր միանգամից լրիվ դեմեր դուրս եկել Ռուսաստանի, մի պահ հիշում եք ու միանգամից մտավ Ռուսաստանի տակ, սա դեռ գաղտնի է պահվում, որովհետև կամ միջոցներ, ինչով է նա ազդել Պուտինը նրա վրա, որ նա միանգամից փոխվեց 180 աստիճան, սա հետագայում կբացահայտվի եւ ես սիրով կներկայացնեմ ձեզ։ Ուզում եմ թողնելով նաև այս լուրերը, ասել մի նաև լուր, որ Թուրքիան կրկին անգամ ՆԱՏՕ-ին ցույց է տալիս, որ ինքը ընդհանրապես ՆԱՏՕ-ի հետ կապ չունի, իմիջիալով սա հաշվի են առնելու եւ բավական ՆԱՏՕ-ում զայրացած է։ Նա ասել է, որ Ուկրաինայի դեմ պատերազմը հարվածելու է, տեսեք, ՆԱՏՕ-ի պատերազմը հարվածելու է Թուրքիայի, Ռուսաստանի եւ ձեռյատե վերցրել Իրանի շահերը։ Այսինքն մենակ չենք էլի, ես ու ռուսը չենք, Իրանին է խոսքի մեջ ասել։ Սա կրկին անգամ ցույց է տալիս, որ ՆԱՏՕ-ի միջի լրտեսն է Թուրքիան, սա բնական է, իսկ նրանք սա հաշվի են առնում, Էրդողանի կիսա աղվեսության սասրը նա քաղաքականության մեջ չունի այն տարբերակը, որով խաղում են դարերով, նա ուղիղ խոսացող է, իսկ քաղաքականության մեջ ուղիղ խոսալը շատ ժամանակ հարված է ստանում հենց գլխին, նա սկզնական շրջանում է ցույց տալիս, որ հաղթում է, իրականում պարտվում։ Սա կհիշեք նաև, որ ռուսական ինքնաթիռը խփեցին օթաչուի գլուխը, կտրեցին, հետո ինչպես ներողություն եւ այլն ռուսների հետ մտան ռուսների տակ, մի խոսքով։ Այսպիսի փաստեր կան այս պահին դրված սեղանին, ինչ է սպասվում Ուկրաինայում, ընթացքը ցույց կտա։ Իսկ ինչ է սպասվում Ռուսաստանում, ռուսները նույնպես անընդհատ միջոցներով, մի օր եսին Կադիրովին կհանեն մեջտեղ, իբր նա եւ այլը նրա գլխին փակեն մի օր մեկ ուրիշին, իմիջիալոց Ռուսաստանը պարբերակը բարձր սկսել են հայտարարել միֆեր, իբր թե փախստականների երեխաները ծեցում եւ նվաստացնում են ռուսներին, որովհետեւ նրանք ռուս են, հասկանում եք չէ՞ ինչ է նշանակում, 10 տարեկան երեխան, 9 տարեկան երեխան ծեցում է իբր տաջիկ, ուզբեկ, հլ հայտնի չի, հետո ինչ ազգեր կասեմ, աղջիկ երեխան ռուս, որ նա ռուս է, պատկասում եք չէ՞ ինչ ներքին ազգային անհամաձայնություն, պատկերացեք հիմա ասենք որևէ քաղաքում, ընդունենք Օմսկում, օրինակ մանկապարտեզում մի հատ տաջիկ երեխա խփել է եւ ասենք 3 երեխա խաղացել են, հիմա խփել է, սա վերածվում են ազգամիջյան պատերազմի, դուք պատկերացնում եք ցնողների վիճակը, ռուս ինչ են անելու, մնացածը թողնում եմ ձեզ, ինչ կկատարվի տաջիկ ընտանիքի հետ կամ ուզբեկ, եւ սա անելու են ոչ միայն տաջիկ եւ ուզբեկ, սա էսի ինչու եմ ասում, սա նաեւ կանեն ձեր հանդեպ այդ ռուսամեր հայեր, վաղը ձեզ էլ են անելու, ինչքան որ Թուրքիայում փորձեցին այդ թուրքա-օսմանյան կողնորոշման փայերը փախնել, իբր ձուլվել
վերանալ, բայց չստացվեց բոլորի գլուխը կտրում, ույն է ձերն է լինելու։ Հանգիստ համբերեք, այդ որ անընդհատ գրում եք ռուսը մեր բարեկամը, հանգիստ։ Ես ուզում եմ նաև մեկ հարցով դիմել, ես մի փոքր Facebook-ում նշեցի, ուղղակի գիտեք ոնց, անուղեղ մարդկանց համար ցավում են, որ մարդիկ անուղեղ են, ազնվությամբ հայերից։ Երբ որ դուք ցանկանում եք որևէ երկիր գնալ, բնականաբար այսօր նայելով ձեր նկարներին, ձեր տեսքին, դուք չունեք այնքան գաղափարական և կրթական տվյալ, որ Հայաստանից գնաք որևէ երկիր։ Սա երևում է հենց ձեր տեսքից, որտեղ կրթական և գաղափարական ուղղությամբ Հայաստանից որևէ երկիր, այն էլ արևմտյան երկիր գնացողը, նա չի հինգ վայրկյանում եք բարձրաձայնում թուղթը սարքի, ես ինչ թուղթն է վերցնի, վերջ գնում եմ Հայաստանից։ Դա ձեր գործն է, ամեն մարդ որտեղ ուզում է թող ապրի, հարգելիներս։ Ուղղակի հիշեք, ինտերնետը ստեղծված է այնպես, որ եթե այնտեղ դուք գցում եք նյութ, դա տեսնում եք ոչ միայն դուք և ձեր բարեկամները, այլ տեսնում են ամբողջ աշխարհը, ինչպես նաև հատուկ ծառայությունները տվյալ երկրի։ Հասկանում եք, եւ եթե դուք էլ ջնջեք հատուկ ծառայության մոտ, դա ֆիքսվում է, քանի որ Facebook-ը ստեղծված այն հիմնունքն է, սոցկայքն է, որը համագործակցում է ցանկացած երկրի հատուկ ծառայության հետ, այլապես այդ Facebook-ի այդ մասը երկրում կփակվի։ Հասկանում եք, չէ՞ ինչ եմ ասում։ Որ դուք ասում եք, թղթերը սարքեցի, գնացի Ամերիկա, վեր, չաո Հայաստան, բարև լոս կամ չաո Հայաստան, հալո Գերմանիա եւ այլն, հարգելիներս, մեղտել եք դու, ախր ձեր գաղափարը, ես չեմ ասում, ինչ ուզում եք արեք, մեղտ եք, 10-12 տարի Հայաստան գոտկատեղից ներքև օֆիսներում աշխատել եք շեֆերի համար, փողը կոպեկ-կոպեկ կուտակել եք, որ ձեր երեխաներին գոնե փախնեք, մեղտ եք, էդի որ դուք տպում եք, արդեն ձեր ինքնաթիռը չասած, այստեղ ձեր դեմ գործը արդեն կազմված է, տեղյակ եք։ Ու ոնց եք պատասխանելու այդ հարց։ Մեղքել եք ես, ուղղակի ձեր համար եմ ասում, հա գնացեք ինչ ուզում եք, հետո այդ տանջանքները մեղչեք, 10-ից մինչև 40,000 փող եք տալիս երկրից դուրս գալու համար, բայց այդքան չարչարանքի դիմաց մեղչեք, մի քանի ամիս հետո դեպորտանեն հետ կաք։ Մի քիչ սուս պեղեք։ Այ ինչի համար եմ ես սա միշտ ասում, մեր հայերը ինչով են տարբերվում հրեաներից։ Ես ինչքան էլ քննադատ եմ, չսիրեմ հրեաներին, բաներ կա, որ միշտ ուզում եմ համեմատականը տեսնեք։ Հրեան, եթե ունի $10,000, կյանքում նա $500-ից ավել ցույց չի տալիս, որ կծախսի, եթե ոչ 300. Հայը ունի 10,000, ծախսածը լինում է 150,000. Ուշադիր, նայեք Հայաստանի մեքենաները, ով ունի 10,000, գնում առնում է 60-70,000-ից ավտո։ Կյանքում հրեան 10,000 ունենա, $500 կամ $1,000-ից ավել մեքենա չի առնում։ Ցուցամոլությունը հայազգի ամենամեծ տշնամին է, հարգելիներս, ամենամեծ, որ հենա գործ չարած Արցախի անձնագրով հասել է Մոսկվա, այնտեղ չգիտեմ ոնց են սրան համոզել, թե դու կհասնես ԱՄՆ կամ Գերմանիա, Արցախի անձնագրով ինքը էլ չհասած, թղթերը սարքեցի, հաջող Հայաստան սենց իրանից գո, լավ ես անում, գնում ես, մեղք չես դու, հիմա որ այդ փողը հենց մի անգամից վրա դատական գործը հարուցվի հետ կա, բայց դու մեղք չես, այդքան աշխատել ես, քրտնել ես օֆիսներում, կաբինետներում, մնացածը թողնում եմ ձեզ, հարգելիներս։ Անցնելով այս լուրերը, ուղղակի չէի կարող չասել, ապշել է գալիս, ամբողջ ինտերնետը դա է։ Հենա փախնենք Ռուսաստան, երջանկություն, զգում ես, որ այս մարդը ողբալի է, իր տեսած միակ տեղը իրենց գյուղի կամ քաղաքի դիմացի շենքն է, գնում է էլի Ռուսաստանից, ոնց է լինի, կկարողանա, տոմսը $50 է ավտոբուսի, մի բան կառնի, հետ կարողա, բայց դուք միլիոններ եք ծախսում, հասնում եք այդ երկի միլիոնավոր դրամներ, 40,000, $50,000 փող եք ծախսում, հասնում եք այդ երկի, դուք մեղք չեք, 3 ամիս հետո գաք ձեզ կախեք Հայաստան։ Ասնենք սա, հիմա կներկայացնեն պատմական փաստեր, կրկին անգամ ռուսական կայսրության կողմից, ընդհանրապես կայսրությանը չէ, ցարսկը Մոսկովիայի կողմից, որը հիմք դրեց պատմության խեղաթուրմանը նաև ռուսական, և որից հետո ամբողջ աշխարհում նրանք սկսեցին դրանով առաջնորդվել։ Իհարկե պատմության խեղաթուրումը չի սկսվել հենց ռուսներից, սա սուտ կլինի ասել, քանի որ դարերով պատմական նյութերի խեղաթուրումը եղել է գեներալների կամ զորավարների գործ։ Հիշեցնելու համար ասեմ, որ Տիգրան Մեծի պատերազմը Լուկուլոսի հետ հռոմեական բոլոր պատմաբանները, բացի Տակիտոսից, գրում էին մի այնպիսի փաստերով, որ մարդու ծիծաղ էր գալիս, այսինքն մոտապես ես կարող եմ հիշատակել մեկ փաստ, որը չեմ էլ ուզում ասել ով է գրել, կարիք չկա, որտեղ նման մարդկանց անունը պետք չէ հիշել։
Նշանավոր պատմաբան է Ռոմեացի, գրել է Տիգրան Մեծի 250 հազարանոց բանակը կռվեց 17,000 ռոմեացիների դեմ, գլխովին կոտորվեց, ռոմեացիներից մահացել է 71 զինվոր։ Այսինքն, դա նույն բանն է, ոչխարի պես կանգնել են, ռոմեացիները 12 անգամ քիչ բոլորի գլուխը կտրել են ու վերջ։ Իսկ ինչպես գրում է Տակիտոսը, նախ ռոմեացի զինվորների քանակը չի եղել, 17,000 ընդհակառակը, թիվը հակառակ 71,000, երկրորդն է Տիգրանի բանակը 250,000-ից 50,000-ը եղել է պահեստազորում, գումակում և մահացածների թիվը Տիգրանի զորքի եղել է մի քանի հազար, որը ետ է քաշվել և հաջորդ պատերազմ, ինչպես տեսանք, վերացրեց և հրեաների դավաճանությունը, որոնք բացեցին Տիգրանակերտի դարպասները։ Հասկացաք, եւ գումակը ահավոր մեծ էր, այսինքն պարենը մեծ էր, հռոմեացիները հարձակվեցին պարենի վրա եւ կենթանիները գումակը խառնի ճաղանչ հարձակվեց զորքի վրա, մի փոքր շփոթմունք առաջացավ եւ Լուկուլոսը դոնեց այդտեղ իր հաղթանակը, սա պատերազմական տակտիկական քայլ է։ Այո, հաղթել է, բայց ոչ այսպեսի արցանքով։ Հիմա նույնը կարող ենք ասել, այսինքն 200,000 են եղել Տիգրանի զորքը, 50-ը գումակում է եղել, 71,000 հարձակվել են, իսկ Տիգրանը հասկանալով, որ չպետք է ամբողջ զորքը զոհի մատուցի, փախել է, հետ է քաշվել, հետո գիտեք, որ մի տարի, երկու տարի հետո ամբողջ պատերազմական ընդհանուր իրավիճակը վերականգնեց։ Վերջ, անցնենք էս։ Հիմա ասեմ պատմության մեջ նման փաստեր ինչու էին ներկայացվում, քանի որ Լուկոլոսը պետք է ներկայանար հանրապետության սենատին և նա պետք է փառաբանվեր և այլն, մի խոսք։ Նույնն էլ եղել է Ռուսաստանը, ինչպես սովորել է պատմության մեջ նրանք սկսեցին սովորել, բայց քանի որ Ռուսաստանը մեզ ավելի հիմիկվա ժամանակ ավելի շատ մեխսագործ է հայոց հարցում, հայոց պատմության և հայ ժողովրդի ընդհանրապես ֆիզիկական բնաջնջման հարցում, ես դրա համար միշտ ներկայացնում եմ ռուսականը, որտեվ նրա այս լեկտի ստերի հետևանքով է, որ Հայաստանը այսօր գտնվում է այս վիճակում, խապելով ու նրան ենթակա պրոռուսական ստրուկ հայերի։ Ես ինչպես ներկայացրել եմ, շատ մարդիկ կան, այդ թվում նաև այն, որ փառաբանում էին Երևանի գրավման Հովհաննես Սարգսյանը, որը եղել է ցարական անվտանգության ծառայության աշխատող, հասկացաք, եկեղեցական։ Իմիջայլոց ասեմ ձեզ, պատմությունը գրելու մեծ մասը խեղաթյուրումը նաև եղել են եկեղեցականների կողմից, սա կապ չունի քրիստոնեության հետ, խնդրում եմ չխառնեք, եկեղեցականը դա մարդ է, քրիստոնեությունը դա կրոն, Աստծո խոսք եւ այլն, խնդրում եմ չսկսեք բանավիճել, ցանկացած եկեղեցական այսօր Հայաստանը կա լավը կա վատը, տեսնում ենք Բենտլիներով, ստրիպտիզ պարողներով, հասկացաք, մարդիկ են, նույնը Ռուսաստանը։ Ես խոսքս վերաբերում եմ Կուլիկով այդ ճակատամարտին, որը ներկայացնա հանրահայտ ռուսաստանի փրկություն, վերացրեցին եսիմ մոնղոլական պետությունը, մոնղոլ-թաթարական հորդան վերացավ, սա Ռուսաստանը եկավ իր տեղը։ Իրականում Կուլիկովի ճակատամարտը գրվել է 1408 թվականին, մոտ 8-ից 10 թվականների փաստաթղթերով ըստ այդ հոգևորականի, բայց Կուլիկովի ճակատամարտից, այսինքն մոտ 50 տարի հետո։ Եթե վերցնենք իրականում Ռուսաստանում այդ ժամանակ եւ աշխարհում մարդիկ ինչքան էին ապրում, մարդիկ այդ ժամանակ աշխարհում ապրում էին 45-ից 50 տարի, տղամարդը համարվում էր արդեն ծեր։ Պատկերացնեք, չէ՞, այդ 14-15-րդ դարում մարդկանց վիճակը ինչ եղավ, ոչ տեղաբույսեր կային, ինչպես ներկայացնում են նույնիսկ գերմանական եւ եվրոպական միջոցները, ասպետը դա ոչ թե մարմնավորումն էր, ասպետները ինքան վրան երկար է, երկաթ էին հագնում, նախ ատամները փչացած, վերանից միշտ ահավոր հոտ էր գալիս, շատ ժամանակ որ ձիավոր էին, այդքան պետք է բանանային հակնեին հակուստները, նրանք այդ երկաթի հակուստները, որ պիտի հակնեին, դրանց հանելը դժվար է եւ շատ ժամանակ կեղտոտում էին իրենց վրա, դա այսպես է եղել, ցավոք սրտի պատմական փաստերը կան եւ նրանք եղել են ուղղակի որ միշտ ավելի շատ ոնց որ մարդասպան եւ պատերազմող, դրա համար նրանց փորձել են մակրագործել, որ նման մարդիկ կոնե ունենան իրենց տեղը, սա նույնպես պատմական ֆալսիֆիկացիա է, հասկանում եք, չէ, իրականում ասպետների կյանքը դժվար է եղել, իրոք դժվար, անընդհատ այդ երկաթների մեջ, այդ երկաթը 30-32 կիլո էր, մինչև վրայից հաներ զուգան գնան, հենա տակներ անելու, դրա համար էլ մարդը ստիպված չի անել։ Հիմա նույնը ներկայացնենք պատմության մասին, ես ինչ եմ այսպիսի մանրամասն բաներ պատմում ձեզ, որ հասկանաք պատմությունը ինչպես կարելի է փոխել, քանի որ այդ ժամանակ մարդիկ ապրում էին 50-60 տարի, պատկերացնում եք, չէ, ասենք 362 կամ 64 թվականից կրված մարդ է, այդ ժամանակ պետք է լիներ մոտավորապես 50 տարի հետո, պետք է լիներ 90-100 տարեկան, որը հնարավոր չէր ներ Ռուսաստանում, որը ամենադաժան այդ ժամանակ ավելի շատ անտառոտ, խոնավ, մի խոսքով հիվանդություններով
լցված երկիր եղել, սա բնական է, եւ վերջապես բերեք համեմատենք այս ժամանակվա բնակչությունը Ռուսաստանի։ Այս ժամանակ Ռուսաստանում ապրել է մոտավորապես 2.5 միլիոն մարդ, եթե չեմ սխալվում, քանի որ Ռուսաստանը դա չէր համարվում ամբողջ տարածքը, ասենք ընդունենք մինչև Նովգորոդով եւ այլը։ Ապրում էր մոտ 2-2.5 միլիոն մարդ, իսկ պատերազմին ըստ տվյալների մասնակցել է 400 000 ռուս եւ 400 000 թաթար մոնղոլական զորքեր։ Հավատներ այդ կանես է, 400 000 զորք այդքան մարդուց, այսինքն եթե բնակչությունը կիսենք, լինում է 1-2 միլիոն, դրանից երեխաներին հանում ենք, դուրս է գալիս եւ ծերերին ենք հանում, դուրս է գալիս, որ բնակչության ամբողջ բնակչությունը մասնակցել է, եւ վերջապես ինչու է պատմությունը որոշել, որ սա սուտ է։ Նախ, ամենակարևոր բանը, Կուլիկովայի դաշտավայրը այսօր էլ կա։ Կուլիկովայի դաշտավայրը Դոնի հովտում է, եւ այնտեղ կատարվել են 60 թվականից մինչեւ այսօր կատարված պեղումները, ցույց են տալիս, որ այդ դաշտում ընդհանրապես կմախ չկա, ամբողջ դաշտը։ Իսկ ըստ պատմական տվյալների, այդ դաշտում, երբ որ մահացածները առելի քանակությամբ էին, ինչպես գրում է հոգևորականը, նրանք քրիստոնյաներին զատեցին բուսուրմաններից, այսինքն մամեդականներից կամ անհավատներից, նրանց գցեցին, որ թռչունները ուտեն մարմինը, իսկ քրիստոնյաներին թաղեցին քրիստոնյա վայել, ցերով հողին հանձնեցին։ Բայց մարդիկ ամբողջ դաշտ է, ու ասում են, հենց դաշտում են թաղել։ Դաշտը կողքերով մարդիկ հնձում են, ընդամենը գտել են ինչ 10 հատ նետի ծայր, 10 հատ ոչ մի ոսկոր։ Երկրորդ հարցը, բացի նետի ծայրից, ընդունենք, որ բոլորի զենքերը հավաքել են, ընդունենք, լրիվ զենքերը մեռածների հավաքվել են, հասկացանք, բայց ուրիշ բաները կարող են մնալ, զենքը հավաքել են գոտին հոմեջքի չեն հանել, ասենք վնասված հագուստ այդ զենքերը, որը կրծքի վրա կառում են, այդ դրանք հող չեն հանել, կամ ինչ-որ ձեռքի վնասված մասը չեն, ոչինչ չկա երկաթի, ոչինչ, ոչ մի փաստ չկա։ Սա վկայում է, որ Կուլիկովայի ճակատամարտը ոչ թե եղել է այդքան մեծ, այլ սա հորինված բան է, կամ էլ եթե եղել է, ոչ այսպիսի։ Հիմա ասենք պատմական նաև իրենց գրված, հենց հոգևորականին գրված մի փոքր հեքիաթային էֆեկտին, որ հարցակվեցին, ես իմ եղավ մենամարտ, մենամարտից հետո սկսվեց պատերազմը, մի խոսքով, ի դեպ հիշեցնեմ, որ ցանկացած պատմաբան, այդ թվում նաև հայ պատմաբանները, որոնք հզորապես գրել են Մոնղոլիայի պատմություն, հատկապես մեր ոսկե պատմաբան Կիրակոս Գանձարտեցին, որը նույնիսկ մորուքի եւ դեմքի ձայնի արտահայտությունից է գրել մոնղոլների մասին, միջայլոց այն հանդիսանում է մոնղոլական պատմության փայլուն օրինակը, իսկ մոնղոլները, ովքեր ցանկանում են սովորել իրենց պատմությունը, եթե չգիտեք, կրկին հիշեցնեմ, ես ասել եմ այս մասին, նրանք սովորում են միջին հայերեն, թույլատրություն են ստանում, գալիս են մեր Մատենադարան, աշխատում են այդ գրքի վրա եւ գնում դառնում են մոնղոլական պատմության մասնագետներ բարձրակարգ։ Այսինքն մոնղոլները կյանքում պատերազմի մեջ գրված էր, որ նրանք կյանքում, ասենք, մենամարտեր չեն ունեցել, ղեկավարների կամ ինչ-որ հերոսների կամ ինչ-որ լիդերների, թագավորների, նրանք այդպիսի բան չեն ունեցել, մոնղոլները քոչ որ ցեղեր են եղել, նրանք մենամարտում պարտվող էին, հաստատ փոքր են եղել, նրանց միակ առավելությունը, ես ասել եմ, եղել է կախարդությունը, խորամանկությունը, կախարդության փախտելը, խորամանկությունը եւ քանակական մեծությունը։ Եվ դաշնությունը, որը վախեցրել է, շատ եմ նշել, որ նրանք իրենց ընկերներին, որ սոված էին լինում, ուտում էին, նրանք սովորել են, դա գանձատեցին, նույնիսկ գրում են, ինչպես էին նրանք սնվում։ Մե նրանք ունեին երկու կեր, խորոված ոչխար եւ խաշած ոչխար, վերջ, հաց, ոչինչ չէին ունենում, ջուր շատ քիչ էին խմում, քանի որ նրանք տափաստանում ջուր չկա, մա նրանք այնքան լավ գիտեին կենթանիների անատոմիան, որ վարդի ժամանակ ձիու վրա ծակում էին ձիու արյունատար անոթներից մեկը, նրա վրա կրանում մի փոքր խմում էին, հետո մատով սեղմում էին, 2 րոպե դեպի մատով այր տարած, ասենք փակվում էր եւ նրանք վարգում էին այդպես, այդպես են եղել մոնղոլները։ Իսկ մոնղոլները բոլորս էլ գիտենք ինչ չափի են եղել ու համեմատենք մանավանդ այն ժամանակներում, որ մոնղոլները ավելի գոլոտ են եղել։ Քանի որ եթե համեմատենք տվյալ ժամանակների Իլիա Մուրոմեցը, որը եղել է հսկա, եղել է բոյո 1.60, իսկ այսօրվա դրությամբ 1.60-ը գոլոտ տղամարդ է։ Դե պատկերացեք այն ժամանակ մոնղոլները ինչքան են եղել։ Եվ մենամարտ ընդհանրապես հնարավոր չէ։ Ես մանրամասն եմ ամեն ինչ պատմում, որ տեսնեք պատմության մեջ ինչպես է խաբկան կա։ Երկրորդը, պատերազմը եթե հաղթել են ռուսները, այլապես հաջորդ դրվակով ասում է, որ մոնղոլները բոլորը խեղդվել են այն գետի մեջ, գետի անունը նշում է, որ որի մեջ խեղդվել են, որոնք որը գտնվում էր, որը գտնվում էր տվյալ պատերազմում ռուսների թիկունքում,
Ռուսների չէ, մոսկալների թիկունքում, մոսկովյան, մոսկովիայի զինվորների թիկունքում։ Այսինքն, սա հակառակն է, սա բացատրում է այն, որ փախնելուց ռուսներն են խեղդվել, որտեղ եթե պատերազմը դիրքավորված էր մոնղոլ ու ռուս, իսկ գետը գտնվում էր մի քանի կիլոմետր թիկունքում, չէր կարող մոնղոլը գալ այնտեղ խեղդվել, եթե պատերազմը ըստ պատմաբանի ավարտվել է Կուլիկովյան դաշտում։ Սա երկրորդ պաստ։ Երկրորդ չէ, 17-րդ։ Հիմա շարունակեմ այլ բան։ Նախ 400 000 զինվորի մասին միֆը ես արդեն ասացի այն ժամանակվա բնակ։ Երկրորդը, ասում են Դմիտրի Դանսկոյ, թե ինչի է Դմիտրի Դանսկոյ, սա հասկանում եք, չէ, հետագա պատերա անուն է գնում, որ Դոնը մերն է, իսկ գիտենք, որ կա Դոնի Ռոստով և այլն այլ քաղաքներ Դոնի ափին, որ հարավ կային։ Երկրորդը, Դանսկոյի հետ գնալուց, ասում է, որ իրեն չեն օգնել Ռյազանի իշխանը, ավերում, սպանում և հրի է մատնում, թալանում է Ռյազանը։ Պատկերացնեք, սա ինչ է։ Եվ հետագայում նաև նշվում է, որ նախ, եթե դու հաղթել ես, ինչ ես դու վառում քո քաղաքները։ Սա երկուս։ Եվ երրորդը, որը ամենա նաև զարմանալին է, պատմաբանները Դանսկոյին գտնում են ծառի տակ ինչ-որ։ Սա որը ամելի իրականության մոտ է, քանի որ Դանսկոյին ծառի տակ գտնել կիսավիրավոր կամ հոգնած վիճակում, դա նշանակում է, որ զորքը կորցրել է և գնացել է։ Եվ վերջին փաստը, որը ես ասեմ ձեզ, սա կարևորագույնն է, սա ցույց է տալիս նաև այն, որ եթե ռուսները հաղթել են Կուլիկովայի ճակատամարտում, իհարկե Կուլիկովան դա ոչ թե ճակատամարտ էր անկախության համար, որ իրենք ներկայացնում են, իհարկե իրականում Մամայի և Թախտամիշի կռիվներ, որ նրանք դուս էին եկել Մամայի խանի դիմաց, որ ապստամբել էր ոսկե հորդայի Թախտամիշի դեմ։ Եթե նրանք իրականում հաղթել են այս պատերազմը, հարց, ինչու են նրանից հետո Ռուսաստանը ևս 200-300 տարի հարկ տվել մոնղոլների, եթե նրանք այդպիսի հաղթանակ էին տվել։ Եվ վերջնական հարցը, մոնղոլները գնացին, ինչու են ռուսները մինչև 1700-ական թվականները, իհարկե Պյոտրը կանգնեցրեց հարկ տվել Ղրիմի խանությանը։ Սա նույնիսկ իրենք են նշում, այսինքն պատմական փաստերը չեն համապատասխանում իրականության հետ։ Եվ այսպես էլ հիմնում են ցանկացած պատմություն, ցանկացած Հայաստանի պատմություն, իբր օրնվի են Սհաթը, էս են մյուսը, որ ռուսը մտավ Հայաստան, սա է Աբովյանը պահեց իրենց, գովեց և այլ։ Եվ սա ֆալսիֆիկացիան ամբողջ պատմության սխալ գրումը կատարվել է եկեղեցու կողմից, որովհետև միակ լուրերը այն ժամանակ չկար լրատվություն, չկար գրքեր, լուրերը եղել են բերանացի բանահյուսության ձևով, և լուրերը ստանում են քաղաքի կենտրոնում, որտեղ միշտ եկեղեցին էր, այնտեղ ասեկոսները, բամբասանքները և լուրերը։ Մանգալով, շատ պատմաբաներ մանգալով Կուլիկովայի ճակատամարտի մասին որևէ լուր ոչ մի տեղ չեն գտնում, միայն գտնում են գերմանացի պատմաբանի մոտ, այն էլ պատմաբան չէ, հոգևորական է, որ ասում է, ինչ որ հիշում եմ, ինչ որ ռուսի մոնղոլական պատերազմ պիտի լինի, այնտեղ ինչ որ մարդիկ են մահացել, բայց ըստ այն հոգևորականի, որ ինձ պատմեց, ինքը նշում է այսպես փոքր տողով, պատմեց, ռուսները փախել են այդ դաշտից և ետ են եկել, 400 000 ինչ որ մարդ է մահացել, բայց ետ են եկել։ Սա էլ տարբերակներից մեկը, որ հենց ռուս հոգևորականն ասել, որ նրանք պարտվել են և ետ են եկել։ Դե 400 000-ն էլ հիմա բերան-բերան շատ լավ հայկական հումորներ կան, որ ասում է, վաղը լինելու է պլյուս 30, զանգում ընկերոջ ասում է, պլյուս 40 է, մեկ ընկերույն պլյուս 50 է, մեկը պլյուս 60, նույն իրավիճակն է։ Պատկերացեք, 5 տարերում դա եղել է ավելի շատ։ Ահա այսպիսի ընդհանուր իրավիճակ է հիմա։ Ես ուզում եմ ցույց տամ թե երկրի իրավիճակը, թե պատմական իրավիճակը, որովհետև ցանկացած լուր կարդալուց պետք է միշտ ուսումնասիրել խորքը։ Այսքանով ավարտում եմ այսօրվա հաղորդումը, հարգին լինես, մաղթում եմ ձեզ լավոր, մեր գերիները 8-ի Ֆրանսիայի ջանքերով վերադարձան, աստվածա մնացած գերիներին մաղթում եմ շուտապույտ վերադարձ, սամաններին մեր խաղաղություն, հայր զինվորը խաղաղ ծառայի, մեր մայրերին բոլորի առաջ խոնարհվում եմ, հատկապես մեր նահատակների մայրերի, և չեմ մոռանալու, միշտ հիշեցնեմ, որ ու նշեմ, որ մեր ներքին ու արտաքին թշնամիները տանջամահ են լինելու իրենց սերունդներով։ Ամեն։